Ինչ պատիժ է սպասվում նրանց, ովքեր ոչ միայն չեն ներում իրենց դեմ հանցանք գործած մարդկանց, այլև Աստծուն են խնդրում պատժել նրանց. Դրանով այս մարդիկ կատարելապես խախտում են անհիշաչարության մասին տիրոջ օրենքը. Այն դեպքում, երբ Աստված ամեն բան անում է, որ մենք չթշնամանանք միմյանց հետ, ցանկացած բարության արմատը սերն է, այդ իսկ պատճառով Աստված ոչնչացնում է ամեն ինչ, ինչ վնասում է սիրուն. Ճշմարտապես, ոչ մեկ այս կյանքում, անգամ մեր ծնողները, մեզ չեն սիրում այնքան, որքան մեզ արարած Աստված. Եվ դա երևում է նրա ամենօրյա ողորմություններից ու հրահանգներից. Իսկ եթե դու ինձ ասես, թե որքան տխրություն ու հիվանդություն կա քո կյանքում, ասեմ, հիշիր, թե ամեն օր ինչքան ես անարգում ու վիրավորում Աստծուն. Եվ այդ դեպքում կդադարես զարմանալ քեզ հետ կատարվող անցանկալի իրադարձությունների վրա. Հակառակը, դու կսկսես զարմանալ ու հիանալ, թե այդքան չարություններից հետո, որ ինքդ ես գործել, ինչու ես այդքան օրհնություններ ստանում, կամ ինչու ես հաճույքներ վայելում այս կյանքում. Մենք այն բանի համար ենք սգում, որ մոռանում ենք մեր չար գործերը Աստծո հանդեպ, ու տեսնում ենք միայն մեզ հետ կատարվող տհաճ իրադարձությունները. Իսկ եթե կարողանանք տեսնել մեր կողմից կատարված, թեկուզ կոնկրետ այս օրվա մեղքերը, ապա կհասկանանք, թե որքան ալերի մեծ սրկանքների ենք արժանի, քան այն, ինչ կատարվել է մեզ հետ. Այնքան շատ են այդ մեղքերը անգամ եկեղեցում. Օրինակ, ով է ձեզնից, որ չի ծուլացել աղոթքի մեջ, ով է, որ չի հպարտացել, ով է, որ վիրավորական խոսք չի ասել, կամ խեթ հայացքով չի նայել որևէ մեկին, ով է, որ չար ցանկություն չի խորհել իր ներսում, կամ չի նայել անամոթ աչքերով, ով է, որ չի հիշել իր թշնամու մասին բարկությամբ և գրգռվածությամբ. Եվ եթե եկեղեցում կանգնած ենք այսքան մեղքեր թույլ տալիս, ապա որքան առավել ևս, երբ դու զգանք եկեղեցուց. Մինչդեռ Աստված ցանկանալով, որ մենք ազատվենք նմանատիպ և ավելի չար մեղքերից, կարճ, դյուրին և հարմար ճանապարհ է մեզ առաջարկել, ներել մեզ վիրավորողին. Չներել ու հիշաչարությունը մեծ ջանքեր է պահանջում մեզանից, հակառակը, բարկությունից ազատվելը թեթևացնում է մարդուն. Ներելու համար պետք չէ չարչարվել, չարչարել մարմինը, ճանապարհորդել, գումարներ ծախսել, զոհաբերություններ անել, բավական է միայն ցանկանալ ներել. Ներելով, թույլ կտանք Աստծուն ների մեր բոլոր մեղքերը. Իսկ եթե ոչ միայն դու չես կարողանում ներել, այլև Աստծուն ես խնդրում պատժել քեզ չարություն անողին, ապա փրկության ինչ հույս ունես? Փոխանակ ներելով նրան մեղմացնես Աստծո վերաբերմունքը մեղավոր անձիդ հանդեպ, բարկացնում ես նրան, կեղծավորաբար աղոթքի դիրք ընդունելով, գազանական բղավոցներ անելով, քեզ վրա ես ուղում չարի թունավոր նետերը. Այդ իսկ պատճառով Պողոսը աղոթքի մասին խոսելիս ոչ մի բան չի պահանջում, բացի անհիշաչարությունից. Դու, որ ողորմության կարիք ունես, բայց չես թողնում բարկությունդ, այլ խորապես այն պահպանում ես հիշողությանդ մեջ, անգամ իմանալով, որ դրանով ինքդ քեզ ես նետահարում, ինչի վրա ես հույսը դնում. Այսպես օրինակ,
Եթե մեկը ով չարիք է գործել քո հանդեպ, գա ու քեզնից ներողություն խնդրի, բայց այդ ընթացքում տեսնի իր թշնամուն ու սկսի նրան ծեծել, միթե դու ավելի շատ չէիր բարկանա սրա վրա, իմացի, որ նույն էլ Աստծո մոտ է լինում։ Դու գալիս ես աղոթելու Աստծուն, բայց թողնում ես նրան ու սկսում դատապետել թշնամուդ, անպատվելով Աստծո պատվիրանները։ Այդպես ինչպես ես կարողանում խնդրել բարձրալին, պատժել այդ մարդուն ու ստիպել, որ նա հակառակվի իր իսկ պատվիրաններին։ Միթե Աստված մարդ է, որ մոռանա իր պատվիրածը, նա Աստված է, որն ամեն ինչ գիտի և ցանկանում է, որ իր օրենքները անշեղորեն պահպանվեն։ Նա ոչ միայն չի անի խնդրանքդ, այլև քեզ չարաչար կպատժի նման խնդրանքներիդ պատճառով։ Ինչպես ես ցանկանում նրանից ստանալ այն, ինչից ինքն է պատվիրել քեզ ամեն գնով հեռանալ։ Ցավոք կա մարդիկ, ովքեր ոչ միայն աղոթում են ընդդեմ իրենց թշնամիների, այլև անիծում են անգամ սեփական զավակներին։ Դու ինչպես կարող ես համբուրել եղբորդ, ճաշակել տիրոջ մարմինն ու արյունը, եթե սրտումդ այդքան թույն ունես։ Եթե դու ասում ես սպանիր նրան, ոչնչացրու, կործանիր նրա տունը, և ցանկանում ես նրան անսահման վատ բաներ, դու ոչնչով չես տարբերվում մարդասպանից կամ մարդակեր գազանից։ Եվ այսպես դադարենք տարապել նման խելագարությունից։ Մեզ վիրավորողների հանդեպ եկեք բարի լինենք, ինչը Տերն է մեզ պատվիրել, որպեսզի նմանվենք նրան։ Իսկ այդ հիվանդությունից մենք կազատվենք, եթե հիշենք մեր մեղքերի մասին, եթե խստությամբ սկսենք հետազոտել մեր բոլոր անօրենությունները։ Անգամ եկեղեցում ենք մենք խիստ անօրեն պահում ես։ Այն ժամանակ, երբ խոսում են սուրբերը, մարգարենները սաղմոսներով, շարականներով ու աղոթքներով, անգամ Աստված է խոսում, մենք շեղվում ենք, խոսում կենցաղային հարցերի մասին, անգամ սովորական հանդիսատեսի նման չենք կարողանում պատվել Աստծուն, ինչպես օրինակ դա անում են թագավորի ինչ որ հրովարտակ կարդալիս։ Այդ դեպքում մարդիկ ակնապիշ նայում ու լսում են, ու ոչ մեկը չի համարձակվում և իրավունք էլ չունի ձայն հանելու, հակառակ դեպքում կենթարկվի թագավորական խիստ պատժի։ Իսկ մենք եկեղեցում, որտեղ կարդացվում է երկնային գրվածքները, ամեն կողմից աղմուկ ենք լսում։ Չնայած որ նա, ում գրվածքները այստեղ են կարդացվում, շատ առավել բարձր է երկրավոր թագավորից։ Պետք է հիշենք, որ այստեղ ներկա են ոչ միայն մարդիկ, այլև հրեշտակները։ Եվ այն պսակները, որոնք կարող ենք այստեղ ստանալ, բազում անգամ գերազանցում են նրանց, որոնք կարող ենք ստանալ այս երկրի վրա։ Ինչպես կարող ենք Աստծուց հատուցում պահանջելով մեզ նեղացնողներից այս մեղքը ևս գումարել մեր բազում մեղքերին։ Միթե այսքանից հետո կզարմանանք, որ մեզ հետ դժբախտություն պատահի։ Միթե ավելի ճիշտ չէ լինի զարմանալ, եթե դժբախտություն չպատահի տիրոջ անսահման ողորմության պատճառով։ Առաջինը մեր գործերի բնական հետևանքը կլիներ, իսկ վերջինը անհասկանալի իրողություն։ Իրավ անհնար է հասկանալ, թե ինչպես են չար մարդիկ Աստված անարգների հիանում արևի լույսով ու ջերմությամբ և բոլոր Աստծո բարիքներով։ Ուստի եկեք դեն նետենք մեր հոգու չարությունը, բարձրացնենք քաղաքավարի աղոթքներ, դիվային հպարտությունը փոխարինենք հրեշտակային խոնարհությամբ, և որքան էլ դժվար լինի ներել մեզ խիստ վիրավորողին, հիշենք մեր սեփական մեղքերը, հիշենք պարգևների մասին,
որոնք սպասվում է մեզ Աստծո խոսքը պահելու պարագայում։ Եվ այս կերպ, եւ այս կյանքում կապրենք բարի եւ խաղաղ օրեր, եւ երկնքում Աստծո կողմից կարժանանանք այն ողորմությանը, որին մենք ենք երկրի վրա արժանացրել մեզ նեղողներին։ Բարիք գործելով մեր թշնամիների հանդեպ, մեծ ողորմություն կպատրաստենք մեզ համար, ինչի պատճառով և այս կյանքում բոլորը մեզ կսիրեն, և ամենակարևորը, Աստված մեզ կսիրի, արժանացնելով մեզ երկնային բարիքների, ինչին արժանանանք բոլորս, մեր մարդասեր Տեր Հիսուս Քրիստոսով։